Ազատամարտիկ Դավիթ Մկրտչյանի հետ։ Պարոն Մկրտչյան, ինչպես միշտ դուք ներկա եք այս դատական նիստերից, ոչ թե տպավորություն է, այլ հասել ենք նրան, որ այսօր դատում են հաղթող նախագահին, ձեր տպավորություններ, ինչքան է այս ամենը երկարաձգվելու։ Տպավորություն ունենա, որ սա մեր, միշտ եմ ասել, հիմա նոր չի, որ ասում եմ, առաջորդվանից եմ ասել, որ սա մեր երկրի խայտառակությունն է, որ Թուրքիի առաջ ծնկի եկած իշխանությունները դատում են թուրքերին ծնկի բերած տղեկին, դատում են թուրքի առաջ կզած այսօրվա իշխանությունները, որ մի քանի օր առաջ էլ գնացին էլի միած սաղիս խայտարակ արեցին, չէ՞ ընդեղ միած կզեցին էլի Էրդողանի առաջ, կզեցին եկան, Ալիևի առաջ կզեցին եկան, այ դրանք դատում են այդ նույն Էրդողանին ու այդ նույն Ալիևին կզծրած ծնկի բերած սպարապետ Սերժ Սարգսյանին, հասկանում եք, այ էսի մեր ազգի, մեր պետության ողբերգությունն է, հասկանում եք, սրանք պետք գոնե 20 թվի պատերազմից հետո բարյականություն ունենային, ներեղություն խնդրեին նախկին հերոսներից ու ասեին մենք ենք սխալ եղել, իսկ իրանք շարունակում են դատել, էսի մեր խայտառակությունն է։ Ինչ հանգուցալություն եք ակնկալում։ Դատը, դատինը առհասարակ էս իշխանությունները այս տարի պետքա փոխվեն, ես դա եմ կանխատեսում, արդեն վերջն ասա, փոխվելու են ու սկսվելու են, ատեղից սկսվելու արդեն մեր հաղթանակները, մինչև չփոխվեն, սանկամենա վերջի հերոսին էլ պետքա սպանեն, պետքա փորձեն նստացնեն, վարքաբեկեն, էս ասենց ծրագիրը։ Տեսեք, Ալիևը հաճախ շեշտում է, որ չի ուզում, որպեսի ռևանշիստները վերադառնան եւ նկատի ունի նախկիներին, մեկ էլ այս իշխանությունը։ Ալիևը ամենալավ իրա երազում էլ Նիկոլի նման ղեկավար Հայաստանի համար չէր տենա։ Նույնիսկ իրանք Ալիևն էլ գառնստեց, թե կարող սենց լավ չլներ Թուրքերի համար, ոնց որ էս Նիկոլն անում, ոնց որ սրանք են անում, հասկանում եք, իհարկե բա վախումա, սարսափումա, Ալիևի աուս սարսափն եղել Սերժ Սարգսյանը, բնական է, որ թե առաջի պատերազմում, թե ապրիլյան պատերազմում ջախջախ է գցել այնքում, թե իր նախկին, թե իր հորը, թե իրան, թե նախկին մնացած ղեկավարներին, իհարկե իրանց ահու սարսափնա, իրանք էլ լավ գիտեն, որ Սերժ Սարգսյանից հիմա էլ են սարսափում, թե Ալիևը, թե Էրդողանը։